Ադրբեջանում թաքցնում են ռազմական գործարանի պայթյունից զոհերի թիվը։ Նախորդին Ադրբեջանի ռազմական արդյունաբերության նախարարությունը նախ հայտարարում էր, թե Շիրվանի ռազմական գործարանում մի քանի ժամ տևած հզոր պայթյունների հետևանքով ոչ ոք չի զոհվել։ Ավելի ուշ նախարարությունը հայտարարեց եւ մինչեւ հիմա պնդում է, որ զոհերը միայն երկուս են։ Հուլիսի 26-ին ռազմական արդյունաբերության նախարարությանը պատկանող Շիրվանի Արազ գործարանում գրանցված պատահարի հետևանքով զոհվել են աշխատակիցներ Աղամիր Մամադովն ու Իլհամեն Նուրիևան։ Վիրավորների պաշտոնական թիվ չի հրապարակվում, լրատվամիջոցները տարբեր թվեր են նշում 11-ից մինչև 20, չեն հրապարակվում նաև վիրավորների անունները։ Ընդդիմադիր Մեյդան TV լրատվամիջոցն ու ընդդիմադիր բլոգերները, որոնք ապրիլին բացահայտեցին 100-ից ավելի սպանված ադրբեջանցի զինվորների անունները, այժմ պնդում են, որ մի քանի տասնյակ զոհ կա։ Շիրվանում տեղի ունեցած պայթյունի հետևանքով 10-ից ավելի զոհ կա, սակայն այդ փաստը հասարակությունից թաքցվում է, ընտանիքներին փող են տվել, որ լռեն։ Զոհերի թիվը մոտ 20 է, կան նաև վիրավորներ։ Քաղաքի որոշ շրջաններում գազ ու լույս չկա։ Երեկո այսօր Ադրբեջանի քաղաքացիները համացանցում բողոքում են զոհերի եւ վիրավորների իրական թիվը թաքցնելու համար։ Շիրվանի բնակիչները պնդում են, որ անձամբ տեսել են բազմաթիվ դիակներ։ Արկերը պայթել են ոչ միայն գործանի տարածքում, որտեղ աշխատել է մի քանի 100 մարդ, արկակոծվել են քաղաքի տարբեր շրջաններում գտնվող բազմաթիվ բնակելի տներ, մեքենաներ։ Արկակոծվող Շիրվան քաղաքում ժամեր շարունակ խուճապ էր, ականատեսները հայտնում են լեփլեցուն հիվանդանոցների մասին։ Իմ ցանոթներից 9-ը զոհվել են, 4-ին չեմ կարողանում գտնել։ Բուժքույրերից մեկն ասաց, որ միայն իրենց հիվանդանոցում 30-ից ավելի զոհ կա։ Զարմիկս էլ աշխատում է գործարանում, նա տեսել էր Իրանից պոկված մարդկային մարմնի մասեր։ Մահացածներից շատերին այս պահին նույնիսկ անհնար է նույնականացնել։ Արաս գործարանը կապված է Ադրբեջանի պաշտպանության նախարարության հետ, գործարանում եղել են նաև զինվորականներ, դրանով է պայմանավորված նաև Ադրբեջանի իշխանության ջանքերը ամեն գնով թաքցնել կորուստները։ Ադրբեջանում կարծում են նաև, որ Ալիևի իշխանությունը զոհերի եւ ավերածության ծավալը թաքցնելով ցանկանում է խուսափել սեպտեմբերի 26-ին նշանակված սահմանադրական հանրակրվեից առաջ երկրում հնարավոր դժգոհության մթնոլորտից։ Վարդան Գալստյան, ժամը լրատվական։